Сейчас проведем диалог. Сань. Сейчас я скажу, как мы будем режиссеру, я помогать буду чуть-чуть. Уже сняли? Не, не. Так, все, начинаем. Начинаем. Да, о вежливости. Так. Спасибо. Ну, эта помощь должна быть добровольной. Вас не... Не, пожалуйста. Конечно. Вот, возьми. Спасибо, пожалуйста. Ում կուզես մի հատ մոտիկից նկարենք։ Քո դասընկերներից ո՞ւն է։ Մատով Громче. Երկրաշարժ լինելով բոլորը վազելու են, ինձ մենակ եմ թողել։ Երկրաշարժ։ Иди оттуда, сними один, чтобы вот так видно было. Հեռվից որ սա Вот оттуда. Մենք վախեցել ենք քեզի կօգնեմ։ Ամեն ինչ լավ կլինի։ Որ պետք է երեխաներին փրկել, որ չի կարելի նրանց հարկաթողի թողնել եւ գնալ։ Պատրաստ ես, փոքրիկ տղա։ Ձեզ ասել, որ այդպես տարօրինակ մի նայեք իմ սալյակին, ես ձեզանից մեկն եմ։ Եթե կարողանայի քայլել, կշրջեի աշխարհով մեկ, ասելով. մի նայեք ինձ խղճահարությամբ, այլ ինձ հետ եղեք, խաղանք միասին։ Ես կուզենայի նշել, որ ի սկզբանե Մարգարիտային շատ ջերմ ընդունեցին։ Մոտեցանք Մարգարիտային հասկացումով անչափ, որովհետև նման երեխաներ մենք չէինք ունեցել դասարանում։ Ու ամեն մեկի հետ պետք է ասեմ, որ առանձին զրույցել ենք տարել, որ Մարգարիտային չնայեն որպես այդպիսին, ինչպիսին ինքը կա, այլ իրենց հավասարի, բայց միշտ պատրաստ օգնության ձեռք մեկնել։ Ու այդպես էլ եղել է։ Հենց Մարգարիտայի սառնակը մտնում էր դասարան, բոլորը ժպտում էին, մոտենում էին, ամեն մեկը ինչով կարող էր օգնում էր նրան։ 350 դրամով ձեր տոնական միջոցառումների համար պատվիրեք հայկական հյութալի խորոված, համեղ ուտեստներ եւ ավանդական խաշ։ Այո, ինչու ոչ, պետք է ավելի ընդարձակվի այդ ծրագիրը, որպեսզի ավելի շատ երեխաներ հաճախեն, քանի որ մեր երեխաները, այստեղ հաշմանդամ երեխաներին շատ, հաշմանդամ երեխաները շատ են եւ նրանց օգնությունը շատ պետք է, թեկուզ դրսից, թեկուզ մեր ղեկավարների կողմից, որովհետեւ այդ երեխաները չեն կարողանում իրանք ինքնուրույն ոչինչ։ Դրա համար պետք է բացվի այդպես շատ տեղեր, շատ դպրոցներ, շատ օֆիսներ, որպեսզի այդ երեխաները կարողանան տնից դուրս գան, կրթություն ստանան։ Պետք է ավելի այդ ծրագրերը ընդարձակվի, որպեսզի երեխաները կարողանան սովորել, դե իրենք էլ հասարակության, չէ՞ որ իրանք լիարժեք անդամ են հասարակության, իրանք էլ ինտեգրվեն այս հասարակության մեջ, իրենք էլ օգտվեն այս կյանքի ամեն բարիքից, որպեսզի կարողանան իրենք էլ կյանքում ինչ որ մի իրենց ինչ որ մի մասնագիտություն կամ ինչ որ առանց ծնողի կարողանան, ծնողից հետո գոնե կարողանան ինչ որ իրենք ապրել։ Спасибо. Нет. А еще как можно сказать? Пожалуйста. Пожалуйста. Сядьте, сядьте. Ինչ դենեք, թղթով, բանով, ամանի ֆորման կրկին օրինակ ենք։